Գործող կարգում կատարված փոփոխությունը հնարավորություն է տալու հետագայում խուսափել արտարժույթի փոխարժեքի տատանումների վարկառունների համար անցանգալի հետևանքներից։ Այսուհետ փոխարժեքի յուրաքանչյուր 20 դրամի տատանման դեպքում պետական սուբսիդավորման գումարը կավելանա 1%-ով։ Այս փոփոխության գործնական հետևանքն առաջինը զգալու է 2008-2009 թվականներին արտարժույթով վարկ ստացած մոտ 300 ընտանիք։ Այդ տարիներին դոլար դրամ տատանումների տարբերությունը շուրջ 101 դրամ էր, այնպես որ այդ ընտանիքների համար սուբսիդավորման հավելյալ չափը այսուհետ կազմելու է 6%։ Այդ քաղաքացիները առաջիկա 5 տարիների ընթացքում մարումները կկատարեն 100% դրույքաչափով, այսինքն Արցախի ներդրումային հիմնադրամի կողմից այդ քաղաքացիներին կսուբսիդավորվի ամբողջությամբ 12% տոկոսադրույքով։ Այս փոփոխությունն առայժմ վերաբերելու է այն քաղաքացիներին, ում պայմանագրերի կնքման 5 տարին լրացել է, եւ հետագայում էլ տարածվելու է այն վարկառունների վրա, որոնց պայմանագրերի վերանայման համար սահմանված հնգամիաժամկետը կլրանա։ 5 տարի մեկ մենք վերանայում ենք սուբսիդավորման գումարները, եւ քանի որ 8-ին արդեն 5 տարի անցել է, 13 թվականի վերջում լրի վերաձևակերպում են եւս 5 տարով։ Այն քաղաքացիների համար, ովքեր ընթացքում դոլարով ստացած վարկերը վերաձևակերպել էին դրամի, փոխարժեքի տատանումների հաշվարկի հիմք կընդունվի վարկի վերաձևակերպման օրվա դրությամբ Հայաստանի կենտրոնական բանկի սահմանած միջին փոխարժեքը։ 2008 թվականից գործող կարգի կետերի փոփոխությունների մի մասն էլ թելադրված է երկրում սոցիալ-տնտեսական մի շարք իրողությունների փոփոխմամբ։ Այսպես, անշարժ գույքի շուկայում գնային տարբերությունները հաշվի առնելով, նոր տարվանից ավելացվել են առաջնային շուկայում բնակարան ձեռք բերելու համար 1 քառակուսի մետրի համար սահմանված արժեքը 20,000 դրամով, իսկ կառուցման համար նախատեսված գումարը 30,000 դրամով։ Փոխվել են նաև վարկառուների ներկայացվող պահանջները։ Նրանց եկամուտներից մեկ շնչի հաշվով նվազեցվող գումարը այսուհետ կազմելու է 50,000 դրամ, 30,000 դրամի փոխարեն։ Մեկ այլ փոփոխություն կառավարությունում հիմնավորում են պետական աջակցության հավասարության սկզբունքով։ Պետական աջակցության չափի համար այսուհետ հիմք է հանդիսանալու ոչ թե գործարքի, այլ վարկի առավելագույն արժեքը, ընդ որում որքան մեծ լինի վարկի չափը, այնքան փոքր է լինելու պետական աջակցությունը։ Մինչև 27 միլիոն դրամ վարկի դեպքում 6%-ային կետ, 27-ից 33 միլիոն դրամի դեպքում 5%-ային կետ, 33-ից 40 միլիոն դրամ 4%-ային կետ, 40-ից 50 միլիոն դրամ 3%-ային կետ։ Այսինքն, ինչքան տոնը մեծանում է, պետական սուբսիդավորման չափը պետությունը քչացնում է։ Այսինքն, սա ավելի շատ միջին խավի աջակցության ծրագիր է։ Վարչապետ Արահարությունյանը կառավարության նիստում տեղեկացրած, որ այժմ Արցախի ներդրումային հիմնադրամը վերանայում է հիմնադրամի ֆիդես վարկային գազմակերպության կողմից տրամադրվող հիպոթեկային վարկերի պայմանները։ Նոր վարկերը հիպոթեկային ֆիդես վարկային ընկերության կողմից տրամադրվելու են 25 տարի ժամկետով տարեկան 6% տոկոսադրույքով, խոսքը Ստեփանակերտ քաղաքինի վերաբերում, շրջաններում ավելի արտոնյալ պայմաններ։ Քննարկման փուլում է արդեն տրամադրված վարկերի ժամկետների երկրաձգման հարցը։ Լուսին Ավանեսյան, Հովիկ Առաքելյան, օր։